Գիշերահրդեհ բռնկվել Արթիկի բնակելի շենքերից մեկում, ՆԳՆ-ն հայտնում է մեկ տուժածի մասին։ Ժամը 2:49-ին է ահազանգ ստացվել, որ Արթիկի թիվ 7 շենքում հրդեհ է։ Հրկարարները 20 բնակչի տարհանել են, պարզվել է, որ բնակարաններից մեկի հյուրասենյակում է կրակի օջախը։ Այնտեղից հրկարարները հայտնաբերել են 74-ամյա ԼՍ-ին, քաղաքացին տեղափոխվել է բժշկական կենտրոն, վիճակը բավարար է։